նման կարուսի ղեկավարները բոլորը ուժային լինեն, թե ոչ ուժային, հատկապես ուժայինները պետք է այդ բարեվարկություն, ինչի այդ պահանջը միշտ դրված, հարգանք, վերջնաշով Աղազարյանը տարիքով մեծ, Աղազարյանը, որը մեզ էլ առավոտի ծիրիկուն միշտ անհարմար վիճակների մեջ է դնում, այդպես որ նրանը պետք է բոլորս դանակարնենք, Աղազարյանին դանակարնենք, այդպես չի լինի։ Պատգամավորը ինն իր կարծիքը արտահայտելու նաև սուր բանի, բայց երբեք չի կարելի պատգամավորին ենթարկել ճնշման իր տղայի հետ կապված քրեական ինչ-որ հոդվածների լեզվով։ Չի կարելի։ Այդ այն հոդվածներ, որ ավիշտի քարնան։ Իմ համար դա ընդունելի չի, բայց իմ համար որտեղ պարլամենտն է, պարլամենտն է մեր երկրի կայունություն ապահովողը։ Ով ոնց ուզում է շարժվի, այս երկրի կայունությունը պահում է պարլամենտի քաղաքական իշխանության կամքը։ Եվ դա է կարևոր, որպեսզի մենք մեր ծրագրերը հաջողենք։ Անվտանգային ծրագրերը, դրա համար լսումները նախատեսված էր, որ որևէ հարց չմնա, վերջնական գաղափարը որտեղ է ստանվեց այս լսումների։ Հարց ու պատասխանից վարչապետին Ագնես Ախամանյան, Լուսինե Բադալյանին, ասում են, որ երկրում ինչ-որ կրակոցներ շատացան, ինչ էս, ինչ է տեղի ունենում, վարչապետն ասեց, ոնց որ թե ինչ-որ ծրագրերով առաջնորդվում, բայց եթե խնդիր կա, պարլամենտը տոմյատ գուցե ինքը ավելի մեծ հնարավորություն ունենա, ավելի բովանդակային լսումներ անել, մենք արեցինք դա։